Երկչուհի դերասանուհի Քրիստինա Եղոյանը նորություն ունի, նա ներկայացրել է նոր երգնու տեսահոլովակը։ Մինչ այդ նա տարօրինակ գրառում էր արել, որից հետո շատերը մտածում էին, որ վերջինս բաժանվել է։ Ցավոք այսօր շատերս են կանգնած նման խնդրի առաջ, երբ պատասխանը մեր սիրո և նվիրվածության ստանում ենք հակառակը և ստիպված ենք լինում գնալ։ Բայց նման դեպքերում կարևոր է գտել այդ ուժն ու հեռանալ այնպիսի մարդկանցից, ովքեր ճիշտ չեն գնահատում մեր սերն ու նվիրվածությունը, գրել էր Քրիստինան։ Հավելենք, որ Քրիստինան վերջերս է մայրացել, նա ամուսնուն դուստր է պարգևել, ում անվանակոչել են Լեա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։